Portion. Portion. Ես մենախորության տղեն եմ։ Առողջապահության նախարարության տղան ծնվեց 8 ամիս Անահիտի հետ ամբողջ նախարարությունը շունչը պահած է սպասել։ Վանը 9 ամիս համբերողը չէր, 34 շաբաթականում եկավ, կարևոր առաքելություն ունի։ Այն որ մեր դեմքին արդեն շփիտ է եղել, հարկասով անես ես վահեթն է, վանս մեր կողքին այսօր։ Անահիտը դեռ շփոթում է որդիների անունները։ Սովոր է Վահե ասելուն, բայց դեռ ամիսներ առաջ էին որոշել։ Վահեն Վահեն է, անփոխարինելի, Վանը նոր կյանք է, նոր սկիզբ։ Այդ մեծ կորստից հետո ուղղակի նոր բալիկ գրկել այս տարիքում, չգիտեմ, երևի Աստծո ձեռքը ամեն ինչի մեջ խառնա։ Անահիտը 49 տարեկան է, ամուսինը 53, արտամարմնային բեղմնավորմամբ է ծնվել Վանը։ Առողջապահության նախարարության դեղորայքային քաղաքականության բաժնի պետն է Անահիտ Մկրտչյանը։ Պատերազմը ընտանիքով ծայրից ծայր են անցել, ինքը թիկունքում, միակ որդին Վահեն առաջնագծում։ Պատերազմի ժամանակ առողջապահության նախարարության թիմում մենք ունեինք մայրեր, կանայք, ովքեր իրենց ամուսինները պատերազմում էին, որոնց տղաները պատերազմում էին եւ ցավոք նման ցավալի դեպքեր էին ունենում, բայց իրենք գիշեր ցերեկ գալիս էին աշխատանքի եւ փորձում էին ամեն ինչ անել, որպեսզի կարողանան պատշաճ մակարդակի բժշկական օգնություն տրամադրել։ Այս տարվա աշխատության մեջ գրել են լուրջ կատարված գործեր։ Այո, լուրջ գործերից կարևորը կատարված է։ Վանը 27-րդ երեխան է, որ լույսաշխարհ է եկել առողջապահության նախարարության ծրագրով, ըստ որի 44-օրյա պատերազմում որդի կորցրած ծնողները կարող են արհեստական սերմնավորմամբ, ինչպես նաեւ արտամարմնային բեղմնավորմամբ երեխաներ ունենալ։ Առողջապահության նախարարություն